Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բարև ձեզ, Շանթի եթերում դուք դիտում եք Քաղցր շաբաթ հաղորդումը, ձեր հետ Լիկանեն եւ Բոնին, եւ մենք այսօր ոնց որ միշտ պատրաստելու ենք թխվածք կամ տորտ կամ խմորեղեն կամ Ամեն դեպքում քաղցր ինչ որ մի բան, բայց այս ակնոցով չէր նոր։ Ակնոցով չէի նոր։ Ակնոցով էի նոր։ Ակնոցով չէի, որ մենք սկսեցինք։ Ես այսօր կախարդ եմ։ Օ, եւ բարի փերի եմ, կներես, ես կախարդ չեմ կարող լինել։ Չես կարող ասես։ Նայած ում համար, իմ համար բարի փերի կարաս լինես, բայց ուրիշի համար կարող է կախարդ։ Ոայ, լավ էլի, մի ասա տենց բաներ։ Հիմա ես կախարդ չեմ ոչ մի կերպ։ Իսկ ինչ ես դիետա, ինչ ես ինչ է, ինչ փայտիկով քո այդ դու ինչ գիտեր, դու ինչ գիտեր, որ ես փայտիկ ունեմ։ Լուրջ։ Որովհետև լուրջ ունես։ Հա։ Որովհետև բարի փերին ունենում է փայտիկ։ Ես ունեմ փայտիկ։ Կախարդական, ուր է կախարդական փայտիկ։ Միշտ ինձ հետ է։ Էս ինչ փայտիկ է։ Փայտիկ, կախարդական փայտիկ։ Լուրջ ես ասում, չեմ հավատում։ Լուրջ եմ ասում։ Նայ։ Ասեցի ու եղավ, անկեղծ չգիտեի, որ սենց բան կստեղ։ Ես որտեղից հանեցիր։ Դե միշտ ինձ հետ է փայտիկը։ Էս ինչ անում։ Ինչ անում։ Կանգնի ստեղ։ Ինձ չսարքես դդում, խնդրում եմ։ Ես լիքը գործ ունեմ։ Կանգնի, մի շարժվի։ Մի շարժվի, լավ, մի վախի։ Չէ, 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 ինքը բան չի անում։ Նայ։ Այ մամա ջան։ Բոնի։ Բոնի սուրա, Բոնի։ Գոհ ես։ Բայց դու տեսար ինչ եղավ։ Հա։ Էս սխալ փայտիկ էի բերել։ Ես ինչ կախարդեցի 5 տարի էր ես անտառում կռվում էի, 5 տարի անտառում։ Քանի վայրկյան տևեց, որ ես ստեղ չէի։ Ահագին, ինձ համար մի ամբողջ օր տևեց, որ դու այստեղ չէիր։ Իսկ ես 5 տարի անտառում կռվում էի դինոզավրների դեմ։ Գոհ ես։ Հազիվ Լսի, մոռացել եմ, սխալ փայտիկ եմ բերել, մյուս անգամ ճիշտը կբերեմ։ Կարելի է այս փայտիկով մեկ։ Ինչ կարելի անել այս փայտիկով բա։ Սա հենց Հարի Փոթերի իսկական փայտիկն է։ Իր ձեռքից եմ վերցրել։ Չես նայել։ Չես կարդացել։ Ոչ։ Սենց թռնում էր, ասեցի մի հատ կտաս այդ փայտիկը։ Հարի Փոթերը։ Ասեց Լիկա ջան, եթե պիտի Բոնիին կախարդես կտամ, ու տվեց։ Հա, լավն է։ Իսկական է։ Բայց ոնց է վառվում լույս, բան չկա։ Չի վառվում, այդ գաղտնի ամեն ինչ լինում։ Ես երբ որ Ամերիկայում էի, հա։ Universal Studio-ում, այնտեղ վաճառում էին, այնտեղ սրանցից 20 դոլար, չգիտեմ ինչքան էր, ես չեմ առել, որովհետև Harry Potter չեմ նայել։ Ու մի հատ տեղ կար, որ մարդիկ գնում են այս սրանով, սենց բառեր կար, ասում են, ես չգիտեմ Harry Potter որ չեմ նայել, ինչ որ բառեր կա։ Ասում են մեկը սենց մեծ սենց դարպասներ, դարպասների տակից էր հայտնվում։ Հետաքրքիր բան եմ պատմում հեռուստադիտողի համար։ Պատմի, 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 տուր փայտիկս դիր տեղը։ Մարդիկ հակառակը։ Ահա, չի կարելի քեզ այս փայտիկով խաղալ, պատմի։ Ինչի՞ կարող է կախարդեմ։ Կարող է ինձ հանկարծ փոխես ու ամեն ինչ կգնա դեպի վատ։ Ինչ գիտես, որ առանց քեզ վատ։ Գիտեմ, առանց ինձ շատ վատ կլինի քեզ։ Հետո։ Հետո սենց ծուխ էր դուրս գալի այդ դարպասների տակից, սենց երեխեքը շատ էին ուրախանում։ Բայց ես քանի որ չգիտեի Հարի Փոթերի իստորիան, պատմությունը, այո, իմ համար սենց։ Բայց նայ, այն առաջինները անպայման կնայես, հա, ինչ ենք այստեղ հավաքվել։ Հավաքվել, դու ես մեզ հավաքել, շատ երկար գործողություն ունենք։ Թխում ենք, չենք ծապ տալիս։ Սիրում բերում դնում ենք։ Եկա, եղավ, գնա բեր էլի։ Հեսա։ Ստեղից ենք անում։ Հա, անի։ Տուր։ Օգնի։ Ես ստեղից տալիս եմ։ Ահա։ Ահա։ Հանգիստ դիր։ Ասում սա։ Սոդա։ Բարձր կարգի սոդա։ Այսօր ինչ որ մրգային բան ենք ոնց որ պատրաստելու։ Այսօր մենք եւս որոշել ենք ձեզ թողնել նիհար։ Եվ այս անգամ պատրաստելու ենք հնդկաձավարի ալյուրով մանրանիկի։ Հնդկաձավարի ալյուրով, այսինքն։ Հնդիկի Առաքիչները մեր մոտ շատացել են Հայաստանում, դրա համար հնդիկներից պատրաստել ենք ձավար։ Ուզում եմ ասի հնդկահավի։ Լավ, մի խոսքով։ Իսկ այս խմորեղենը անուն չունի։ Թե մենք էլի մենք թխենք, հասկանանք ինչ է ստացվում։ Այո։ Ես քեզ ասել եմ, չէ՞։ Մենք վերջում ենք որոշում։ Մենք վերջում ենք որոշում խմորեղենի անունը։ Եթե համով է լինում, լավ անուն ենք դնում, եթե վատ անուն է լինում, դնում ենք լիկա։ Չէ, լիկա արդեն ունենք։ Եթե վատ ա լինում, դնում ենք լիկա։ Էս ինչ, սա ինչ է։ Սա հենց ալյուրն է, նայեք։ Դիետիկ ալյուր։ Եթե չեք ուզում չափ։ Իսկ այս ալյուրից կարելի է հաց պատրաստել։ Վայ, գիտես ինչ հաց, գիտես ինչ հաց։ Լուրջ։ Չես պատկերացնում, ես մի օր կպատրաստեմ անպայման, բայց կանաչ հնդկաձավարի։ Հենց Դու հիշում ես, չէ՞, բան էի։ Չանես։ Չանեմ։ Ինչի չանեմ։ Նայ։ Արա։ Վեր, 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 վեր։ Ասրու։ Ինչ որ պրոբլեմ ունես դու սրանց հետ անընդհատ կոտրում ես, ջարդում ես, փշրում ես, չի ստացվում մեջը։ Սա դնում եմ Կողքը դիր, հա։ Ահա, ես քեզ մի անգամ ասել եմ, որ անակնկալ է ինձ համար, ես ինքս չգիտեմ ինչ է, գալիս եմ այստեղ եւ սուրպրիզ, պիտի հասկանանք ինչ ենք անելու։ Դե պարզա, ձուն, Կոտրում եմ։ Մեղրով։ Ա, մեղրով խմորեղեն է, Այսինքն մեղրով ենք ուտելու, հա։ Սպասի, ես տախտակ Այդտեղ մի հատ բերեմ։ ձու մնաց։ Այսինքն 4 ձու։ Էս իմ Տունն էլ ես դու սենց սիրածն անում։ էր։ Էս իմ սիրածն էր, ոնց զգաց, որ պիտի գա իմ մոտ։ Տենում ես։ Ես սրա համար գժվում եմ։ Յոգուրտը զգաց, որ դու իրա կարիք ունես, ինքը եկավ քո մոտ։ Լսի, բայց Պամելան ա զանգում, տես ինչ ա ասելու, ջղայնանալու է ինձ թվում, հա, բայց Պամելա ջան, կներեք, ֆոկուս եղավ եւ իմ ամենասիրելի յոգուրտը եկավ ինձ։ Ողջույն, իմ շատ սիրելի Բոնի եւ Լիկա։ Ախր ոնց կարող եմ ջղայնանալ քեզ պես բազմաշնորհ գեղեցկուհու վրա։ Կպատահի, բոլորս էլ մարդ ենք։ Կարծում եմ, դա նրանից է, որ դու անհամբեր ուզում էիր յոգուրտ ուտել։ Միլկինի յոգուրտի համար ես էլ եմ գժվում, այնպես որ վայելիչ։ Ինչ անեմ։ Ասում եմ, շարունակիր ժպտալ եւ վայելել, իսկ ես խոսեմ Միլկինի մասին։ Հա։ Կարևորելով ձեր առողջությունը, Միլկինն արտադրում է բացառապես անարատ եւ թարմ կաթնամթերք, հայկական արտադրանք առանց կոնսերվանտների եւ գլյուտենի, ապահովում է ձեր օրգանիզմի եւ հատկապես աղիների առողջ գործունեությունը։ Ես սիրում եմ Միլկինը, հատկապես յոգուրտների հատապտղային միքսերը, տարբեր համեր, տարբեր էմոցիաներ։ Վաճառվում է ամենուր։ Միլկին, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Շնորհակալություն Ամանդա, շատ շնորհակալ եմ։ Կպավ։ Կպավ։ Ես քեզ հիմա սառը կբերեմ ավելի։ Տես դրա, այդ իմ սիրածի, Ահա, իմ սիրածի ուտելունն է։ ուտելու տարբերակ կտամ քեզ։ Հա, ես սիրում եմ սա։ Սա չիրովն է, հա, ես չիրով շատ եմ Ոայ, սիրում։ շատ համով է։ Գտալ։ Էս, էս, Ես գտալ եմ ուզում։ գտալ, Այնա։ խնդրեմ։ Մեծ, փոքր, Փոքր։ փոքր։ Վայ, բայց գիտես չէ, ես ինչ արեցի։ Ինչ արեցիր։ Պամելային ասեցի Ամանդա։ Ոչինչ չէ։ Մեծ կնիկ եմ։ Հա։ Հա։ Դե իրանց տարիքի ես արդեն, դու Հա։ ինձ թվում է կներեն քեզ։ Որ մեկի տարիքին եմ։ Դու իմ տարիքին ես, սիրելիս։ Հա, այդքան երիտասարդ եմ, փաստորեն։ Այո։ Շնորհակալություն, շատ մերսի, շատ Բայց դու մերսի։ իրականում շատ երիտասարդ ես, հոգով եւ տեսքով։ Դե ես չեմ մեծացել։ Ճիշտ եմ, չի մեծացել այս մարդը։ Այո։ Մնացել է մանուկ։ Ինչ ենք անում, գիտես։ Միրգ ենք կտրատում։ Լավ, դու կեր։ Ես կկտրատեմ։ Արի սա վերջում կտրատեմ, որ չսևանա։ Ահա։ Բայց սա էլ է սևանում։ Բայց ինչ ենք անում։ Պետք է կտրատել։ Նայ, փոքրիկ քառակուսիներով կարող ես Այո։ գեղեցիկ կտրատել։ Այո, կարող եմ։ Ահա, այսենց։ Բայց միջուկները կհանես, հա։ Անպայման։ Մի քիչ փչացրեցի, լավ։ Ինչի եկար, հա որ ես գամ այստեղ։ Հա։ Դա դու դա չէիր ուզում։ Լավ, Քառակուսիներ, ինչ չափի քառակուսիներ։ այսքան։ Այս չափի? Այսքան։ 1 սանտիմետրը Այս մեկ։ չափի։ Հա, հա, մեկը մեկի։ Բոնի, Ահա։ ուրեմն 4 ձու, մեղր։ Ինչքան ուզելու ես, ուտելու ես, ինչքան ուզելու ես, ուտելու ես։ Մեկ-մեկ նես նախադասություններ եմ կազմում, իմ մայրենի դասատուն հիշում է ինձ Կգա շանթ։ այն աշխարհից։ Չնայած մի քանի հոգի են եղել։ Լավ, ինչևէ։ Այս չափի լավ է, չէ՞։ Շատ իդեալական է, ինչ լավ բույր ունի այդ քո խնձորը։ Հարեցինք այնքան մինչև մեղրը խառնվի ձվի հետ։ Շատ համով բան է ստացվելու, գիտես։ Հա։ Չես զգում։ Եթե համով ստացվեց, տանում եմ տուն էլի։ Տան մեծ տուն, անունը, անունն ես մտածում։ Անուն ենք մտածում, որ տան մեծ տուն։ Ինչ հոտ է։ Էլ ինչ ունենք այստեղ։ Արի հարիչով հարենք, ինչ կլինի։ Ոչ մի բան չլինի։ Որ հոգնես կասես։ Ինձ մոտ դու ավելի շատ կհոգնես, քան ես։ Կարամ ես դա անեմ, դու սա։ Չէ։ Ես որպես տղամարդ կարող եմ դժվար աշխատանքը վերցնել իմ վրա։ Դա էլ է դժվար։ Ես ինչքան սանտիմետրով ճիշտ կտրատում ես, գործիքի պես։ Այստեղ ավելացրեցինք ձեթը։ Այս տակինը թողնեմ, որ յուղենք։ Էս ինչ ա, մի հատ կասես։ Սա։ Աղա։ Եսիմ։ Կարող է բանա։ Խնձորի հետ կեր, լցրու խնձորի վրա փորձի։ Ինչ էր։ Աղա ոնց որ, աղա։ Աղա, աղա։ Չէ՞։ Ձեր տանը սենց աղա լինում։ Չգիտեմ ինչ ա։ Սոդա է։ Ուրեմն աղի սոդա է, հա, ճիշտ է, սոդա է, լավ։ Սոդան աղից չես տարբերում փաստորեն։ Так, Մարանիկի սոդա, ուրեմն նշանակում է Մարանիկի գրեչկայի։ Այո։ Սա գրեչկա է, գիտես, չէ՞, աղացած։ Էլ ինչ ունենք։ Էլ ինչ ունենք։ Արի, հնդկաձավարի ալյուրա։ Գիտես ինչ եմ ուզում անեմ։ Ինչ ես ուզում անես։ Ուզում եմ սրանից մի գդալ էստեղ լցնեմ։ Ինչ կասես։ Եվ մի գդալ Միլկինի յոգուրտ, կարող եք անել Միլկինի մածուն, կարող եք ընդհանրապես չանել, բայց ես սիրում եմ համերը ճոխացնել, դրա համար ավելացրեցի իմ բաժնից։ Էս իմն էր։ Օ, դու քո յոգուրտը տվեցի քեզ։ Հանուն, այո։ Ես կպրծա խնձորից։ Դու պրծար խնձորից։ Դե հիմա մի քիչ խառնենք, որպեսզի զանգվածը ավելի պնդանա, եւ Մարանիկի ալյուրը երբ որ լցնում եք, եւ դուք էլ եթե տանը լցնեք արդեն մեջը եւ սկսեք հարել, ձեզ կզանգի Ամանդան։ Ողջույն, Ամանդա։ Ողջույն, իմ շատ սիրելի Լիկա ջան, Բոնի ջան, ոնց եք։ Նա ինչ իդեալական։ Խոսում ա քո հետ, հարգանք, պատիվ, մեծ կին։ Բարև ձեզ։ Լավ, դուք ինչպես եք։ Վայ, Լիկա ջան, տրամադրությունս բարձրացավ քո կատակից։ Պատկերացնում եք, ինչ կստացվեր, եթե Մարանիկ օգտագործող բոլոր մարդկանց ես զանգահարեի, կստացվեր call center։ Տեսնում եք ինչ բառեր գիտեմ։ Գե լավ, Ամանդա, քեզ համեստ պահիր։ Հա, ինչ էի ասում, դուք շարունակեք աշխատել, իսկ ես պատմեմ Մարանիկի մասին։ Մարանիկն առաջարկում է ձավարեղենի և համեմունքների հարուստ տեսականի, ավանդական և հազվագյուտ տեսակներով, այդ թվում մեր բոլորի շատ սիրելի զիպ հավաքածուն։ Զիպու փականի շնորհիվ համեմունքները երբեք չեն խոնավանում, իսկ օգտագործելը շատ հարմար է։ Մարանիկն ունի համեմունքներ նաև ապակյա հարմարավետ տարաների մեջ։ Դե բոլորս գիտենք, որ ապակյա տարաների մեջ համեմունքները պահպանում են իրենց համն ու որակը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Շնորհակալություն, Ամանդա ջան։ Այո։ Իսկ ինչ ենք անում հետո։ Ինչ ենք անում հետո, հետո թխում ենք արդեն։ Ուրեմն ձեթը լցնում ենք, մի քիչ ձեթոտում ենք, կամ կարելի է կարագ քսել տապակի վրա։ Այնուհետև Նայ։ Ասա։ Սենց իրեք հատ գցում եմ վերջինը ուտեմ։ Ու իրեքն սենց ուտեմ։ Նայ։ Կրկեսում գնում ես մեկ-մեկ փող ես աշխատում։ Այո։ Արջը ես եմ։ Արջ չկա հիմա կրկեսում։ Նայ։ Չեղավ մի րոպե։ Լուրջ։ Նայեք։ Ոնց։ Տենց։ Դու պարապել ես միտեղ։ Այո, կրկեսում սովորել եմ 2 ամիս։ Լուրջ։ Հա, չգիտեիր, այո։ Երբ։ 2006 թվականին։ Խաբեցիր։ 2006 թվականին արդեն կրկեսը չկար։ Ինչ ես խոսում, 2006 թվականին ես սովորել եմ կրկեսում։ Ում մոտ ես սովորել։ Սոս Պետրոսյանի։ Եվ Վաչեի։ Քեզ էր ասում։ Չէ։ Այն վիդեոն, չէ, ես այդ դրանից հետո եմ ընդունել։ Նայ։ Լավ։ Բայ, չեղավ։ Ապրես։ Բայց էս մեկը կլինի։ Ապրես։ Ինձ էլ սովորացրու։ Կսովորացնեմ։ Ոնց։ Կգաս իմ մոտ դասերի, ես քեզ կսովորացնեմ։ Ինչ արժի քո մոտ այդ դասերը։ Քո համար անվճար։ Լավ, մերսի։ Անհատական ժանգլոր։ Մի քիչ վատ է հնչում, անհատական բոնի։ Անհատական բոնի։ Բոնի անհատական։ Անհատական բոնի, վաճառվում է անհատական բոնի։ Համեցեք։ Բոնի անհատական։ Так, բոնի։ Ուրեմն խնձորը դրեցինք տակը։ Բանաներն է սենց։ Չէ, բանաներ ինչի՞ չես կտրատել, բանաները Ինչ բան չես ասել բանանի մասին։ Կներես, սենց գեղեցիկ։ Մանավանդ բանանով, եթե ես ասում եմ անհատական բոնի, շատ վատ է հնչում։ Աստված, ինչ է խոսում, ես չեմ հասկանում։ Չասած բաները ասում եք, գիտեն։ Յա, 16 պլյուս դրեք։ Խելոք մնա, բոնի։ Ինչ ենք անում, ասա։ Ինձ տունը տնից կհանեն։ Ոչինչ։ Կգաս իմ տուն։ Հետո իր ուզում։ Ինչ եմ անում, ասա։ Ինչ ես անում, կտրատի գեղեցիկ, որտեվ հիմա խմորը լցնելու ենք, դա դնենք վրան եւ դնենք թխենք։ Տեսար ինչքան քիչ ալուր օգտագործեցինք։ Սենց կտրատեմ լավ է։ Այո, ինչ ուզում ես արա, լավ է։ Մենակ փչացած բաներ մի խոսայ։ Բայց ինչ եմ փչացած։ Չգիտեմ։ Մի բան կա տակը, ես չեմ հասկանում։ Եթե ինչ-որ մեկը տեղ փչացած բան է, տեսե, դա իրա խնդիրն է։ Գրեք, էլի, գրեք, գրեք։ Կամ ես տանը կհարցնեմ։ Չնայած տանը էլ Չէ, տանը չգիտեն։ պետք չէ։ Տանը չգիտեն։ Դու ավելի լավ ինձ հարցնե։ Չեմ հարցնի։ Մի վատ բան ասելու ես, գետինը մտնեմ։ Հաջորդ անգամ չգամ նկարահանման։ Մեր քաղցր շաբաթ հաղորդումը կարող է դառնալ անհատական շաբաթ։ Բայց ես չեմ Որ դուր դուրս գա, կդառնա անհատական բոնի, Հա, անհատական հա։ շաբաթ բոնի։ Հա, կթխես ու տենց բաներ կխոսաս ինքդ Այդտեղ քո թխել հետ։ պետք չի։ Չա խոսում, չեմ հասկանում։ Ինչ ենք անում, ես բանաները լցնում ենք վրա։ Չէ, այդ վատ բաներից մի բան ասա։ Վատ բաներից էլ վատ բան, ես վատ բան երբեք չեմ ասել, նախ։ Դիր վրան տար թխի։ Սենց։ Հա։ Սիրուն։ Հա, մա, դու ձեռնոցներով ես, դու արա։ Սա էլ է, կստացի, ոնց Բորշ։ հասկացա, ոչ, բան, ոչ գիրացնող։ Այո, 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 Չչաղացնող։ այո, այո։ Այստեղ չկա շաքարավազ, այստեղ չկա ալուր Նենց եգիպտական։ որ եթե դուք ունեք խնդիր գիրանալու, կարաք այս խմորեղենից պատրաստել, հանգիստ ուտել ու չչաղանալ։ Այո, դիետիկ շաբաթներ։ Մի քանի շաբաթ մենք ձեզ կմատուցենք դիետիկ տորթեր։ Դու ես անելու թխեմ, թե թխելու։ Ես կտանեմ։ Տար։ Այ 170 աստիճան, այնքան մինչև թխվի։ Չի, շուտ մի տեսակ սրտով ես չէր մի բան։ Ինչի՞։ Էդ իմ տենց մի արա։ Որովհետև ավելի շատ անհատականի վրա գնում։ Մարդիկ, էս որտե՞ս, տեղ եմ դնում թխմի։ Պոիսկ սրճ ես անում, տնես ինչ Տենամ անհատականը ինչ է Բայց գիտես ինչ նշանակում։ գրի։ Արի պոիսկ տամ ու ես գնամ։ Հա։ Ինչ է նշանակում անհատական։ Ինչ է Բոնի լեզվով։ Եվ իր նման փչացածների։ Ես ընդհանրապես փչացած չեմ։ Այս ինչ է։ Լավ է։ Պանեմ քեզ սրանով, այս սրանով։ Այս հաղորդումը չի գնալու եթեր։ Էս դնում եմ ստեղ, չէ՞, հիմա ու վերջ։ Չէ՞։ Ու վերջ ընդհանրապես։ Իսկ ինչքան ենք սպասում։ Էդ ուր գնացիր։ Ուր ես գնում։ Մի քիչ նեղացած եմ, բայց ոչինչ։ Ես Ինչի՞, ինչից ես նեղացած։ Ներում եմ, դե չգիտեմ այդ անհատականներդ։ Բայց վատ բան չկա դե։ Ամեն հաղորդման սկզբից ասել ենք անհատական խմորեղեն։ Հիմա ես այդ բառը այլևս չեմ օգտագործելու, որտեվ պարզվեց, Հա, բայց ինքը այդքան է տենց միշտ հա դու տանը տենց ես անում, ասում ես հետո ես թափում Այո, աղբը։ որ մրջյունները ուտելուց սենց հավասար բաժանեն իրար Տուն մեջ։ տանելուց հեշտ Հա, անեն։ հա, որ հեշտ։ Մրջյունների մասին ենք մտածում։ Լավ, սիրելիներ, հիմա բաղադրատոմսը անհատական կգրվի ձեր էկրաններին, մինչև ես պարզեմ դա ինչ է իսկապես նշանակում, իսկ հետո արդեն մի քանի վայրկյան հետո, չգիտեմ, Բոնին կլինի իմ կողքին, թե Ավելի վատ հումոր։ Չէ։ Դու անընդհատ նենց ես, լավ, հաղորդման ես քեզ ստոպից հետո կասեմ լիքը բան։ Լավ, ես թող բացատրի, ըստ դրա կորոշենք հաղորդումը շարունակվելու է թե ոչ։ Թե այսօր վերջանում է, չենք էլ ուտելու։ Ամեն դեպքում, եթե վերջում տեսնեք արդեն տորթը թխված վիճակում եւ մենք չկանք, ուրեմն անհատական բառը վատ բառ է եղել եւ Ինչ ախնդում։ Այո։ Սպասեք մի քանի րոպե եւ մենք կվերադառնանք Շանթի։ Եվ դուք YouTube-յան ալիքով գրեք, որ Բոնին խելոք մնա։ Բոնին միշտ է խելոք։ Կհանդիպենք։ Մեր խմորեղենը ինձ թվում է արդեն պատրաստ է։ Մեր սեղանն էլ է պատրաստ, մարդ կա չգիտի, որ դանակ պատարակաղը այսպես են դնում, դանակ պատարակաղ։ Ինքն է, գլխի սարքեց։ Հասնում է քեզ։ Գլխի սար։ Քեզ շատ է հասնում։ Տեն մեկ դուք ինչեր չեք տենում։ Դրեց երկու դանակ մի տեղ, երկու պատարակաղ մի տեղ, ասում ես հաց։ Ասեք որ իրան հասնում է, գրեք էլի, մեր YouTube-յան ալիքով միացեք, նայեք։ Բայց ես ինչ եմ արել։ Ու գրեք ինչ է արել։ Այսօր օրինակ ինչ է արել։ Այսօր ես քեզ Գնա խմորեղենը բեր։ Ես։ Այո, այս անգամ դու բեր։ Միշտ ես եմ բերում, այս անգամ էլ դու ինքը բերի։ Ես խմորեղեն բերող եմ։ Համ թխող, համ բերող։ Հա։ Ի դեպ, այնց խմորեղեն ենք թխել, որ մարդիկ կարող են ուտել եւ չչաղանալ, չէ՞։ Այո, տես ինչ, օ, գեղեցկություն, հոտը։ Հոտն էլ։ Իսկ սենց հենց մեջից եք Հենց մեջից ենք ուտել, որովհետեւ քանի որ մեջը չկա ալուր, հա, հասկացար։ Իսկ այն որ սենց վերցնում սենց շուռ են տալիս։ Վերցու շուռ տուր։ Չէ, կփչացնենք։ Ոնց է սպասում, է։ Օ։ Խնձորով եւ բանանով։ Ի դեպ բանան եմ շատ սիրում, խնձոր էլ։ Դե կեր։ Բա ոնց վերցնենք։ Ահա։ Դե պիտի մի քիչ սպասեինք սառի։ Հա, մենք քանի որ մենք անհամբեր ենք։ Դե մենք անհամբեր չենք։ Մենք եթերում ենք։ Ես անհամբեր եմ։ Անհամբեր ես։ Հեսա, հեսա դու կտեսնես, ես քեզ վերջում դու ուր էիր գնացել, ասում ես, գնացել էիր անտառներ։ Հիմա որ ինձ ուղարկ կախարդել էր այդ ժամանակ, հա։ Ինչ էիր անում, տառապում էիր։ Հա, առանց քեզ տառապում էի։ Ինչ անում ա։ Առանց քեզ։ Ես էս այս քեզ վերջում կուղարկեմ էլի բան, դինոզավրերի դարաշրջան։ Ասա, բայց ինչ համով ա։ Տաք ա մի քիչ։ Տաք ա, բայց շատ համով ա։ Այս խմորի հատվածը։ Դուք կարող եք մի քիչ սպասեք, որ սառի, ինպես ինձ արագ-արագ տակ-տակ չուտեք։ Հանգիստ Բայց շատ համով ա։ Չկա շաքար, չկա ալուր։ Հանգիստ կերեք։ Իսկ Բոնին ես հիմա կուղարկեմ շատ հեռու։ Ինչ ես ուղարկում։ Ուղղակի կկորի, որ դու էլ տենց բաներ չանես անհատական։ Բայց դու էլ հիմա Գիտես, ես մոռացել էի։ Ավելի վատ, որ չէր մոռացել։ Ուր ես ուղարկում։ Սիրելիներ, stay tuned, մենք կհանդիպենք, ավելի շուտ դինոզավրերի դարից կբերեք Բոնին եւ մենք մյուս շաբաթ կհանդիպենք։ Չէ, Այսպես։ Իսկ մենք կհանդիպենք, stay tuned։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։